Վարձու աշխատող հանդիսացող ֆիզիկական անձանց աշխատավարձի, այդ թվում նաև դրան հավասարեցված վճարումների մասով, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսդրությամբ սահմանված կարգով հաշվարկված, այդ թվում նաև հարկային գործակալի կոմից հաշվարկված եկամտային հարկը վերադարձվում է Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ ֆինանսական կազմակերպություններից 2018 թվականի հունվարի 1-ից հետո ստացված, այդ թվում նաև փաստացի, բնակարան կամ անհատական բնակերի տուն ձեռք բերելուն կամ անհատական բնակերի տուն կառուցելուն ուղված հիփոթեքային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների գումարների չափով։ Հիփոթեքային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների գումարների չափով եկամտային հարկը վերադարձվում է վարձու աշխատող հանդիսացող այն անձանց, ովքեր բնակարան են ձեռք բերում ՀՀ տարածքում կառուցված կամ կառուցվող բազմաբնակարան բնակելի շենքում կառուցապատողից, պետության կամ համայնքի կողմից իրականացվող բնակարանային ապահովության ծրագրի շրջանակներում պետությունից կամ համայնքից, ինչպես նաև ՀՀ տարածքում բնակելի թաղամասերում կամ համալիրներում կառուցապատողից անհատական բնակելի տուն ձեռք բերելիս կամ կառուցելիս։ Ֆիզիկական անձանց կողմից վճարվող տոկոսների գումարների չափով վերադարձման ենթակա եկամտային հարկը չի վերադարձում վարձու աշխատող հանդիսացող ֆիզիկական անձանց, եթե առաջին բնակարան կամ անհատական բնակելի տուն ձեռք բերելուն ուղված գործարքի պայմանական արժեքը գերազանցում է 55 միլիոն դրամը, և երկրորդ՝ հիփոթեքային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների գումարի չափով հիփոթեքային վարկի վարկառունների, իսկ առկայության դեպքում համավարկառունների վերադարձման ենթակա եկամտային հարկի ընդհանուր գումարը յուրաքանչյուր երամսյակի համար գերազանցում է 1.5 միլիոն դրամ։ Եկամտային հարկի վերադարձման հնարավորությունից վարկառու և համավարկառու հանդիսացող ֆիզիկական անձինք իրենց ընտրությամբ կարող են օգտվել միայն մեկ հիփոթեքային վարկի պայմանագրի մասով։